Ja już cię zlanu Marcelu, Hanfanki, bra? Ajo. Ajo. Ուրեմն ժողովուրդ ջան, նորից չեմ զլանա կրկնել։ Այստեղ են գտնվում 3 պատճառով։ Առաջին, մենք չենք եկել ոչ շենք տեսնելու, ոչ շենքով հիանալու, ոչ էլ որևէ դատարկ շենքով։ Այսպես ասած, ինքներս մեզ խաբելու։ Առաջինը, որ լայն իմաստով մեր հանրապետության մեջ իրազեկում տեղի ունենա, ես վստահ եմ, որ այստեղ մեր շարքերում է գտնվող մարդկանցից շատերը մյուս տեղակներ կարողը չէին, թե ինչը հիմնականում տեղի ունեցել, իրազեկում տեղի ունենա, որ օրեր առաջ սահմանադրական դատարանը հանցան կգործել լայն իմաստով։ Բնականաբար այն մարդիկ, ում նկարները այստեղ բարձրացված են դատարանի նախագահի գլխավորությամբ։ Երկրորդը, այո, մենք ամոթի և պարսավանքի այս ինստիտուտը պետք է վերականգնենք մեր հանրային կյանքում և ցույց տալու, որ ամեն գործված անցանք անպատասխան չպետք անցնի, պետք է լայն իմաստով նաև մեր ժողովուրդը տեղյակ լինի և նաև այս մարդկանց պատասխանատվության ենթարկի, որովհետև այդ բոլոր որոշումները կապված են մեր պետականության և մեր կյանքի հետ ուղղակի։ Այս պահին ոմանք կարող է չզգան անձնապես, բայց հաջորդ վարկյանում կզգան անձնապես, երբ այլևս պետություն չի լինի։ Կամ ոմանք կարող են ընդհանրապես միտք չունենան պետություն ունենալու կամ չունենալու։ Երրորդը, որ մենք այստեղ ենք գտնվում, արդեն ինչպես նշեցի, շարունակական դարձնելու այս գործընթացը իրավական դաշտում նաև մարդկանց, ինչպես ասացի, ենթարկելու տարբեր հանրային պարտականների և պատասխանատվության, և այս գործընթացը շարունակական է։ Մենք եկել ենք նաև իմանալով հանդերձ, շատ իմանալով հանդերձ, որ թերևս սահմանադրական դատարանի դատավորները այդքան ռիսկ չեն անի այստեղ գալու, իրենք միայն տղամարդկություն կունենան իրենց գրասենյակներում մեր կյանքի վրա որոշումներ կայացնելու, մի գուցե նաև հանկարծ ռիսկ առաջանա իրենց մեջ, պատասխանատվության զգացում հայտնվելու իրենց ժողովրդի առջև և ներկայացնելու, ինչպես ասել է Արամ Դիլանյանը, Արման Դիլանյանը իր խղճի այդ հաշտը, թոգա իր խղճի հաշտությունը ներկայացնի, թե այդ ինչ է արել, որ հաշտը։ Ես չեմ կարծում, որ որևէ հանցագործ ինքը իր խղճի այդ հաշտ չէ։ Թոգա ներկայացնի, թող ասի, թե ինչ է արել, ինչպես արել, ինչ միտումներով այդ որոշումները ինչպես են կայացրել, և այդպես ինքը փորձի արդարանալ կամ ցույց տալ, որ ճիշտ է վարվել, միգուցե ճիշտ է արել։ Մենք տեղյակ չենք, մենք չենք հասկանում, և ոչ միայն ինքը, մնացածներ հետը։ Եվ երկրորդ պարագան նաև հուսամ, որ այստեղը նաև սահմանադրական դատարանի մեր նախկին ուրեմն ովքեր չդիմանալով ես ամբողջ գործընթացներին, ոմանք դուրս դրեցին պարզապես, հեռացրեցին, ոմանք են ուղղակի իրենք գնացին։ Ուսանով նաև այստեղ են շատ պատկանում հանցինք են։ Եվ Արսեն, պահի, միկրոֆոնը սրբազ, ամացոր գարնիկ Դանելյան են շորշ, թե չի է բռնվել։